ջուրտվեք, ապրենք։ Մենք ուզում ենք ջուր ունենանք, որ կարողանանք հաց ուտենք։ Առավոտյան 10-ից գոռում, հուզվում, հուսալքվում էին Երևան Արմավիր ավտոճանապարհին հավաքված այս մարդիկ։ Լոլիկը, Վարունգը, Լոբին, Ձմերուկն ու Սեխը չորանում են այգիներում, կիզիչ արևի տակ։ Հողագործները պնդում են, որ 5-6 օր է ոռոգման մի կաթիլ ջուր չեն ունեցել։ Որ աշխատավարձ չստանաք, ո՞նց եք ապրելու։ Գողություն ունեք անելու, թե՞ չէ։ Երեխուդ հետաքրքիր է, աշխատավարձ կա թե չկա։ Չէ, չէ։ Դե ուրեմն ասես, որ շարունակվում պետք է հելնենք, գանք մայրաքաղաք, իշկաչկա թալանեն։ 13 գյուղից հավաքված ճանապարհը փակած մարդկանց խոսքով մարսպետը, տարածքային կառավարման նախարարի պաշտոնակատարը պետք է աթոռից պոկվեն, իրենց մոտ գան, բայց ոստիկաններ են ուղարկում։ Նստել են իրանց կաբինետները, ես քեշ ոստիկաններին հանել ուղարկել են մեր վրա։ Մարսպետը, նախարար Սուրեն Պապիկյանը, թողելնիկա քեզ ոստիկաններին ուղարկեմ։ Ոստիկանին ուղարկում ես, ես ջղայնացած որ կռիվ սարքես, դնեմ խփեմ ոստիկաններին։ Ոստիկանընձի խփի, քեզ ոստիկանին ուղարկես։ Հելի արի նախարար տղա ես, եթե այդքան տղա ես, հելի արի ստե արա քո ժողովուրդ են, քեզ են կընտրե արա։ Քեզ ոստիկանին ուղարկեմ, ջղայնացած որ Բրթենեսյանյան կռիվ քցե։ Ես չեմ ուզում ոստիկանի հետ կռիվ անեմ, ես Թուրքիի հետ եմ կռիվ արել։ Ժամեր անց բողոքավորներին է մոտենում Էջմիածին ջրօգտագործողների ընկերության գործադիր տնօրենը, պնդում է, թե վթար է եղել 2-3 օր առաջ, գյուղացիները չափազանցնում են, թե մի շաբաթ է ջուր չկա։ 2 օր ջուր չունենք, պատճառը մենք Սևան Ռազդան կանալով մենք ջուր ենք ստանում, ինքը գալիս է նաև Երևանի միջով Մալացիայի հատվածում, հենց 3 օր առաջ վթար է եղել, վթարից ջուրը լցվում է, բնակարաններն ընդ որում մանկապարտ է, արդեն 2-րդ օրն է շինարարական աշխատանքներ արվում, հենց հիմա էլի գալիս են ընդեղից, միջև օրվա վերջ ավարտվելու է աշխատանքները, ջուրը միացվելու է, միակ բացառիկ խնդիրը դա է։ Կանալը շահագործման ենթակա չէ, այս պայն Սևանից եկող ջուրը տեղ չի կարող հասնել։ Հետո մի ուրիշ տղամարդ է հայտնվում, ասում է ջրառից է, ներողություն է խնդրում։ Ես եկել եմ, ասում եմ կներեք, դա մեր սխալն է, իմը չի, ջոյինն է, ես ջրառից եմ։ Դե լոբիներին ասեք կներեք, դա հիմա վթարի վայրից է եկել, հավատացնում է, որ 2.5-3 ժամ հետո խնդիրը կլուծվի։ Ուշ է, Միրգ Բանջարեղենը արդեն չորացել է, թեժանում են կրքերը։ Ձեր ջուր չկա, քիչ կա, քիչ եք զգուշացրել, մի միլիոնի դուժ եմ տալ, ով պետի տա։ Ո՞վ ասեք չենք զգուշացրել։ Հենց պարտ է, դե մի պարտ է։ Ջրարի Ջոյի պատասխանատուներին գյուղացիները հրավիրում են իրենց այգիներ, համոզվելու, որ ծարավի չորացել են Միրգն ու Բանջարեղենը, հիշեցնում են Նիկոլ Փաշինյանի նախնդրական խոստումը, թե ոռոգման ջրի խնդիր չի լինելու, բա ինչու ընտրություններից հետո կտրեցին ջուրը, այն, ինչի մասին 5-րդ ալիքի եթերում զգուշացրել ում էր Հայաստան Դաշինքի անդամ Արմեն Գևորքյանը։ Այնքան ժամանակ, երբ որ հիմա ջրամբարները բացել են, որպեսզի նախընտրական այս սեզոնին հանկարծ դժգոհություններ չլինի, բայց այնուամենայնիվ բազմաթիվ տարածներում էլի ոռոգման խնդիրը ակտուալ է եւ այլն, ուզում եմ ասեմ, այնքան ժամանակ էլի բան չեն անի, միչեւ ոռոգման ջուր չեն ունենա եւ բերք չորանա։ Լարա Արաքելյան, Հայլուր։